Բերե ուտեցնում են ձեռներից։ Հեն, լավ է, չէ՞ քեզ զգում։ Ինքը կուսատ են սի շտուկները։ Ուտում, խմում ձեռներից։ Լավ այլ է։ Мам, не жизнь. А сказка։ Не жизнь, а сказка, այո։ Իսկ ես ուզում եմ բարի մաղթանքներով շնորհավորեմ բոլորին մարտի 8-ը և մեր հայկական միամսյակը։ Մենք ստացել ենք սենց տիլպաններ։ Մեր Հայաստանում մարտի 8-ը ոնց որ նոր տարի լինի, հավասար է։ Միշտ մեկը մյուսին շնորհավորում, միշտ ուրախությունը։ Դավիթ, Դավիթ ջան։ Հա, շնորհավորի բոլորին մարտի 8-ը։ Բարև ձեզ, կարեք ացինի տնեկի Լուկը։ Ճիշտ ես, Հակե, պետք է այս սենց անես, այս սենց։ Սենց։ Սիսիրոչը սենց է։ Ահա։ Որ երեխեքը լրիվ զբաղված են շնով։ Ես եմ տրեմում։ Իմիջիայլոց մեր շունն այդ թվում է այս պիլոնկիկի վրա, հեսա տեսնում եք գնացել արդեն։ Հա, չոտքի գնում է, սովորեց լավ։ Այսօր մեզ հրավիրել են հյուր, և մենք այնտեղ ենք նշելու մեր մարտի 8-ը։ Տունը չենք լինելու, բայց մենք երեկ արդեն եկա նստանք, խմանք կերանք, դրա համար մեզ արդեն հերիք է։ Այդքան ամեն օր չես կարել նստես, ուտես, խմես։ Դրա համար այսօր գնում ենք հյուր։ Նստամ։ Ուրեմն մեզ երեկ նվիրել են սենց տեղաշոր։ Ճիշտ ասած, ես էլ չեմ բացել, բայց շատ հետաքրքիր է, թե ինչ տեղաշոր է։ Մենք երեկ մեզ մատակել են հարևանները, մենք հրավիրել ենք սոցիալնկարած։ Ես ուղղակի բացեցի, մի փոքր ձեռ տվեցի, դուրս եկավ։ Հիմա ուզում եմ բացեմ, Ստյոպա, պատներս, էսի ոչ թե տեղաշոր է, այ վերմակ է։ Վերմակ է այս։ Դու պատկերացնում ես։ Նայ։ Չէ։ Даже բան ունի տակը։ Վարձերես էլ կա։ Թե չէ։ Հա։ Վաու, вообще бомба։ Էս էլ ադյալ է, որ ծածկում են։ Ես вообще չէի սպասում, իրանք մեզի էսի բերան, տորտ բերան, բան-բաներ կա բերան, ծաղիկ բերան։ Շատ ուղղակի Ուշադիր։ Հա, ապրեմ։ Հələ տեսեք, ինչ սիրում եմ։ Սա բանա տարի բռնել եմ։ Աստված։ Սիրում եմ։ Շատ սիրում եմ։ Բռնեմ մի հատ, գույնը դնեմ։ Օ, երկու բան է, էլի, ոնց է, двуспальня ոնց է։ Այստեղ բաց բաներ։ Հա, вообще бомба, էսի պասա, էսի կոտագործեմ։ Հա, շատ սիրում եմ։ Вообще ապրան, ես օրինակ ուկրաինացիներից ես չէի սպասում սենց լավ նվերներ, միշտ, ну, դա ձեռն է, այդքան էլ։ Հա։ Բարձրես էլ как раз մեր բարձրն էլ ասենց, 70, ինչքան է, 50, թե ոնց է։ Դե ինչ, ապրեն իրանք, որովհետև Մենք որտեղ չենք ապրել, մեր մոտ նորմալ հարևան։ Որովհետև հա, հարևանները շատ կարևոր են, որ լավ լինեն հարևանները, մեր հարևանները լավն են, բայց մենք ունենք երկու հատ հարևան, մի կողմից հարևան չկա, տունը ոնց է, ծախվում է, իսկ մյուս կողմից մեր հարևանները լավն են։ Մենք արդեն պատրաստվել ենք, գնում ենք հյուր, ճանապարհին մենք պետք է մտնենք ռեստորան, պատվիրել են ուտելիք, որ մենք այդ ուտելիքը վերցնենք, արդեն ուտեստներ են տարբեր։ Ու արդեն պատրաստ ուտեստներով մենք գցում ենք հյուր ու նստելու ենք, ուտելու ենք, խմելու ենք։ Դրա համար մեր հավաքույթները շատ հեշտ են անցնում, ոչ մեկ ոչ բան չի սարքում, այդ սաղ պատվիրում ենք ու համ մեր համար է հեշտ, համ տիրոջ համար է հեշտ, որտեղ որ նստած ենք լինում։ Եվ զրուցում, շփվում, ավելի շատ դրա վրա ենք ժամանակ ծախսում, քան թե ուտել, խմել, աման հավաքել, տանել, սաղս ամեն ինչ միասին ենք անում։ Հեսա Ստյոպան, որ այդ պակետներով բերի այդ ուտելիքը, այդ բլյուդները բերի, դնի բագաժնիկ, սաղ ավտոն հոտ ա գալու, անուշ հոտ ա գալու, ու ես սովածանալու եմ։ Ես այսօր բացի կոֆեից ու քաղցրեղնիկներից вообще շուտ չեմ կերել, կերել եմ կոֆե, կոնֆետ, հետո կոֆե, տորտ։ В общем, այսօր ուտելիք չեմ տեսել ես։ Օ, Ստեփան եկավ։ Ձուկի հոտ ա գալի։ Դասավորեմ, կսի մեր սեղանը։ Картошка, да? Давайте ще будемо робити красиве відео, фото відео. Сегодня я позже был. Ні, вже треба це все переносити сюди на бесідку, бо Уже тут будем. А во-вторых, уже солнце поднялось и прогрело. А он работает, да? Да. Пускай работает, наверное. Малый прогрел. Մեկ էլ եմ ուզում շնորհավորեմ բոլորին մարտի 8-ը, շնորհակալություն բոլորին լավ մաղթանքներով ինձի գրում եք, կոմենտներ եք գրում, շնորհակալ եմ եւ մնացեք իմ հետ, կհանդիպենք մյուս տեսանյութում։